Իրանում ցուցարարները կոչ են արել երրորդ գործադուլ սկսել։ Նրանք ցանկանում են ուժեղացնել ճնշումներն իշխանությունների վրա այն բանից հետո, երբ Իրանի գլխավոր դատախազ Ջավար Մոնթազերին հայտարարել է, որ բարքերի ոստիկանությունը լուծարվել է։ Մոնթազերին միևնույն ժամանակ նշել էր, որ բարքերի ոստիկանությունը շարունակում է հետևել մարդկանց վարքին։ Բարոյականության ոստիկանության լուծարման մասին ստացվող տեղեկությունները, սակայն, այնքան էլ հստակ չեն, ավելին իրարամերժ են։ Ըստ իրնագործակալության գլխավոր դատախազն ընդամենը արձանագրել թե ոստիկանական այդ ստորաբաժանումը չի ենթարկվում երկրի դատական համակարգին։ Իրարամերժ այս տեղեկությունների վերաբերյալ դեռևս որևէ մեկնաբանություն չեն տվել ոչ Իրանի կառավարության ներկայացուցիչները, ոչ էլ երկրի ներքին գործերի նախարարությունը։ Հիշեցնենք, որ Իրանում արդեն 11 շաբաթ շարունակ բողոքի ակցիաներ են տեղի ունենում, որոնք ուղեկցվում են բախումներով և անկարգություններով։ Ցույցերը սկսվել են 22-ամյա քուրդ աղջկա Մահսա Ամինիի հուղարկավորությունից հետո։ Նա ձերբակալվել էր բարքերի ոստիկանության կողմից գլխաշորը սխալ գրելու համար և կալանավայրում մահացել էր։ Զանգված այն ցույցերի հետևանքով ըստ իրավապաշտպանների առնվազն 470 մարդ է զոհվել, 18,000-ը ձերբակալվել։ Պաշտոնական տվյալներով զոհվածների թիվը 300 է։ Հաղորդվում է, որ Իրանի իշխանությունները հայտարարել են, թե կվերանայեն հիջաբի գլխաշորի պարտադիր կրման մասին օրենքը։ Երկրի սահմանադրությունը, որն ընդունվել է 1979 թվականին իսլամական հեղափոխությունից հետո, կարող է վերանայվել։ Որոշումը երկու ամիս տևած բողոքի ցույցերի արդյունքն է կանանց, այսպես ասած, դրես կոդի դեմ, որը պահանջում է կնոջը ծածկել գլուխը հանրության առաջ։ Փոփոխություններ կլինեն հիջաբ կրելու մասին օրենքներում, և խորհրդարանը և դատական համակարգը աշխատում են այս հարցի շուրջ։ Առաջիկա շաբաթների ընթացքում համապատասխան առաջարկներ կներկայացվեն խորհրդարան, այլ նորությունների կարելի է սպասել 1-2 շաբաթվա ընթացքում, երբ պատրաստ կլինի վերլուծական խմբի զեկույցը։ Վերջին շաբաթներին Իրանի բնականոն կյանքը խաթարած բողոքի ակցիաները վնաս են հասցրել երկրի վարչական, պետական և մասնավոր կազմակերպություններին, որը գնահատվում է տրիլիոն իրանական ռիալ։ Իրանի իշխանությունները երկրում տեղի ունեցող խռովությունները հրահրելու համար բազմիցս մեղադրել են արևմտյան երկրներին, նշելով, որ նրանք ցույց են օգտագործում են Իրանի ներքին գործերին միջամտելու համար։ Նշենք, որ կանանց հանրային վայրերում իսլամի կանոններին համապատասխան պահվածքին, մասնավորապես գլխաշորի պարտադիր կրման պահանջի կատարմանը հետևող հատուկ ոստիկանական կառույցը ստեղծվել էր 2006 թվականին նախագահ Մահմուդ Ահմադինեժադի պաշտոնավարման տարիներին։ Լուսինե Գրիգորյան, Freenews, Ազատ լուրեր։